Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հիմա ես գտնվում եմ Շենգավիթ վարչական շրջանում, Շողակաթ հեռուստաընկերությանը կից այգու մոտակայքում եւ այստեղ աչք զարնեց, որ եզրաքարերն են փոխում։ Ճշտեցի, որ դա իրականացվում է վարչական շրջանի միջոցներով, այսինքն այս ամենի պատասխանատուն Շենգավիթ վարչական շրջանի ղեկավար հայտնի Ռազմիկն է։ Հիմա եկեք տեսնենք Ռազմիկը եւ նրա կատարած աշխատանքը։ Տեսեք, սիրելի հայրենակիցներ, մեր կողմից վճարված հարկերը, որ մենք վճարում ենք, պետք է խիստ անհրաժեշտ է, որ արդյունավետ կառավարվի նաև եւ չփոշիացվի։ Բայց ես կարծում եմ, որ փոշիացվել չի, այլ ախպերական ատկատ է ստեղ գործում, որովհետեւ տեսեք, այս եզրաքարերը, որոնք որ պետք է տեղադրվեն, խիստ անհրաժեշտ է, որպեսզի ներքևը որպես հիմք ծառայի պադուշկա 10 սանտիմետր հաստությամբ շիբին, եւ շիբինը տեղադրվելով, այսինքն պատկերացնում եք, մեծ բազալտե շիբինները որ կան, հիմք ծառայեն իրենք, եւ որից հետո նոր տեղադրվեն, լինեն որպես պադուշկա մեր եզրաքարերին, տեղադրվեն եզրաքարերը։ Բայց ավաղ մենք տեսնում ենք, որ չկա, այսինքն այդ 10 սանտիմետրանոց որպես այսինքն պադուշկեկը չկա, այլ մի փոքր այս մանր կռոշկեկը բերել լցրել են, տեսեք, այս խուժան կռոշկեկը բերել լցրել են եւ 10 սանտիմետր ակնհայտ է, որ չկա։ Հիմա մենք այս տեղն ենք, շարունակենք նաև այլ տեղերն էլ նայել, բացակայում է, տեղեր կա, որ նույնիսկ հող է, սիրելի հայրենակիցներ, այս մարդիկ բերել տեղադրել են այս եզրաքարերը, որից հետո խիստ անհրաժեշտ է, որ 10 սանտիմետր լայնությամբ թափվի բետոնը, այսինքն բետոն լցվի եւ ինքը ամրանա։ Բայց քանի որ մեր եզրաքարերը չունեն 10 սանտիմետրանոց շիբինի այդ պադուշկեքը, բնականաբար արդեն իրանք մնում են օդի մեջ։ Այստեղ նայեք, նաև այս հատվածը ինչ փնթի աշխատանք է տարված հողի վրա, ուղիղ նայեք, սիրելի հայրենակիցներ, տեղեր կա ուղիղ հողի վրա է։ Եվ այս եզրաքարը առնվազն 1 տարի կամ 2 տարի հետո քանդվելու է ինքը, բայց կարելի է այս ամեն ինչը կառուցել շնորհքով մարդավարի, այն որ ասեն մարդու կաթ կերած լինեն ու նորմալ կառուցեն այս ամբողջը, ասեն, որ ամեն տարի սրա վրա փող դուրս չգրեն։ Ստեղ էլ նայեք, էլի այս նույն եզրաքարերի վիճակը նայեք, էլի հասկանում եք, ինքը արդեն ստեղ նայեք, ինքը պոտենցիալ ճաք տված է։ Ստեղ նայեք, մի հատ ուրիշ ծաղրի առարկա էլ կա, էլի, սիրելի հայրենակիցներ։ Այս մատվածը, որտեղ որ հետիոտները քայլում են, տեսեք, սիրելի հայրենակիցներ, ստեղ նորմալ եզրաքարերը կան, այնտեղ փոխում են եզրաքարերը, իսկ այս մյուս կողմը սենց անտեր թողած է նույնպես, էլի։ Ռազո, ուզում եմ հարց տամ, դու Շենգավիթ համայնքում սենց անորակ աշխատանք որ անում ես, քո դուրը գալիս, հա։ Ընկեր, կարաս ես քո ատկատն ինչքան է սրա մեջ։ Քո ատկատը կոնկրետ սրա մեջ ինչքան է։ Ես առավել քան վստահ եմ, որ ծավալաթերթով հստակ սահմանվում է, որ պիտի լինի այդ շիբինը։ Հասկանում եք, սիրելի հայրենակիցներ, եթե շիբինը հիմքը ամուր չդնես, ինքը չի կարող երկար ծառայել։ Եվ այս պարագայում հերթական անգամ համոզվում ենք, որ քաղաքային իշխանությունը ուղղակի գումարները մսխում է։ Ուղղակի գումարները մսխում է։ Եվ այդ ծավալաթերթերը լրացնելով չի, որ մենք այսքան աշխատանք ենք անում։ Տղեկ, հետևողական լինեք։ Եվ հաջորդ հարցը Նիկոլ Փաշինյանին է։ Նիկոլ Փաշինյան, դուք երկար տարիներ բնակվելով Շենգավիթ վարչական շրջանում, հիմա եթե դուք լինեիք ընդդիմադիր եւ փողոց դուրս գայիք, տեսնեիք այս պատկերն, ինչ կանեիք։ Անկեղծ ասեք, հերը կանիծեիք այս շինարարի, թե չէ։ Չնայած շինարարը մեղք չունի, ասեմ ավելին, հսկողի կոնկրետ հարց եմ տալիս, ինչ կանեիք դուք։ Թաղապետին ու քաղաքապետին ինչ կանեիք դուք։ Բա կարելի է գումարը սենց մսխել։ Կարելի է, բա։